քանի օր առաջ երեք լրագրողական հասարակական կազմակերպություններ հայտարարություն տարածեցին, դրանք են մեդիա և իրավունք, լրագրողների միավորում իրավապաշտպան հասարակական կազմակերպություն և ազատ լրագրողների ասոցիացիա, և հայտարարությունը վերաբերում էր ընտրական օրենսգրքում լրագրողների վերաբերյալ դրույթին։ Այդ հայտարարությունը ես այժմ կընթերցեմ այստեղից։ Հայաստանի իշխանությունների ներկայացրած ընտրական օրենսգրքի նոր նախագծում առկա են լրագրողների իրավունքներին ու մասնագիտական գործունեությանը վերաբերող դրույթներ ու ձևակերպումներ, որոնք հակասում են Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, ԶԼՄ-ների մասին օրենքին, քրեական օրենսգրքին, մի շարք այլ իրավական, այդ թվում միջազգային փաստաթղթերի։ Նախագծի 65-րդ հոդվածի 7-րդ կետը ենթադրում է տեղական դիտորդների ու լրագրողների ընտրատեղամասերում միաժամանակ գտնվելու թվային սահմանափակում և այդ սահմանափակումից բխող հերթագրման ընթացակ կարգ, ինչպես նաև ընտրական հանձնաժողովի նախագահին և ոստիկանությանը որոշակի իրավասությունների տրամադրում։ Նախագծի 20-րդ հոդվածի 13-րդ կետի համաձայն նախընտրական քարոզարշավի իրականացման ընթացքում չի թույլատրվում զանգվածային լրատվական միջոցների ազատության չարաշահումը։ Վերոնշյալ երկու կետերի ձևակերպումների ու բովանդակության վերաբերյալ հրապարակային իրենց ձևակերպումների ու բովանդակության վերաբերյալ հրապարակային իրենց մտահոգությունն են հայտնել ինչպես լրագրողներ, այնպես էլ իրավապաշտպան կազմակերպություններ, կուսակցություններ, անհատ քաղաքացիներ և այլ միավորներ։ Մենք վերոնշյալ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներս անդունելի ենք համարում Հայաստանի Հանրապետության միջազգային օրենսդրությանն ակնհայտորեն չհամապատասխանող այս դրույթների ներառում ընտրական օրենսգրքում, ու օրինագիծը հեղինակած իշխանություններից պահանջում ենք հեռացնել դրանք և ընտրական օրենսգրքի նախագծում չհավելացնել լրագրողների իրավունքներին ու մասնագիտական գործունեությանը վերաբերող և իրավունքին հակասող այլ էկզոտիկ նորարարություններ։ Համարում ենք, որ մեր այս պահանջի վերաբերյալ իշխանության ներկայացուցիչների հետ բանակցությունները, երկխոսությունը, քննարկումներն իմաստազուրկ են, քանի որ պահանջը ձևակերպված է հստակ, ունի իրավական հիմնավորում և իշխանությունն ընդհանրապես պետք է հրաժարվի իր հակաիրավական մոտեցումներից, ինչի համար անհրաժեշտ է ոչ թե իմիտացիոն հանդիպումներ, այլ իշխանության կամք։ Ընդգծում ենք, որ հետևողական ենք լինելու մեր այս պահանջում և օգտագործելու ենք իրավունքով չարգելված բոլոր միջոցները պահանջի կատարածմանը հասնելու նպատակով։ Նշում ենք, որ լրագրողների իրավունքներին ու մասնագիտական գործունեությանը վերաբերող հարցերը ոչ միայն լրագրողների, այլ ողջ հանրության խնդիրն են։ Ուստի քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին, քաղաքական հասարակական միավորներին, քաղաքացիներին, միջազգային ու տեղական իրավապաշտպան կազմակերպություններին կոչ ենք անում հետևողականորեն սատար կանգնել այս պահանջին և չեզոքացնել ժողովրդավարությանը ազատ խոսքին սպառնացող այս վտանգը։ Շնորհակալություն։